Բարի երեկո, հղիության մասին լուրն թերևս ամենասպասվածն է կնոջ կյանքում։ Մերօրյա քովիդյան իրականությունում սակայն ուրախությանը եւ երջանկությանը միախառնվում են վախը, տագնապն ու անհանգստությունը։ Ինչ ազդեցություն կարող է ունենալ կորոնավիրուսը հղիության ընթացքի վրա, կփորձենք հասկանալ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության մանկաբարձության եւ գինեկոլոգիայի գծով խորհրդատու բժշկական գիտությունների թեկնածու մանկաբարձ գինեկոլոգ Վրույր Գրիգորյանի օգնությամբ։ Բարի երեկո։ Կորոնավիրուսն ինչ ազդեցություն կարող է ունենալ հղիության ընթացքի վրա։ Ուրեմն եկեք սկսենք հանգստացնող մի փաստից, որ մեկ բան, որ արդեն պարզ է, կորոնավիրուսը ունի արատածին ազդեցություն հղիության ընթացքում։ Դա ամենակարևորն է։ Այո, երևի կարևոր հանգամանք է եւ ինչքան էլ մենք պայքարում ենք, որպեսզի հղիները պատվաստեն, լինեն պաշտպանված, միևնույն ժամանակ չեմ ուզում, որ խուճապ լինի, նույնիսկ եթե կինը հղի է եւ հիվանդացել է, ամեն դեպքում խուճապի պետք չի մատնվել, ինչպես ասենք, արատածնությունը ոնց որ թե այս վիրուսը դեռ չի ցույց տվել ամեն դեպքում չունենք, բայց սկսենք նրանից, որ եթե արատների հետ կապված խնդիրները ծագում են հենց հղիության ամենասկզբից, ապա ավելի ուշ ժամկետներում կորոնավիրուսով հիվանդանալու դեպքում հղիությունը իհարկե մեծ սպառնալիքի տակ է։ Եվ ամենաբարդ իրավիճակներից մեկը դա մեռելածնությունն է։ Մահացած պտուղները, որոնք որ նորից ապացուցված է, որ մի քանի անգամ, որոշ հեղինակներով մինչև 5 անգամ մեռելածնությունը կովիդով հեղիների մոտ ավելի բարձր է, քան առողջ կանանց մոտ։ Եվ այս բարդությունը որպես կանոն վրայեցնում հղիության երկրորդ կեսում, 20 շաբաթից հետո։ Այսինքն այն կանայք, որոնք որ հիվանդանում են հենց այդ ժամկետում, նրանց մոտ պտուղները ավելի վտանգված են, քան ավելի վաղ շրջանում հիվանդացողների։ Ռիսկի խմբում հայտնվում են 20 շաբաթականից հետո։ Որպես կանոն, այո, նույնիսկ ամերիկյան ուղեցույցները խորհուրդ են տալիս պատվաստվող հղիներին պատվաստվել այն հաշվարկով, որպեսզի այդ հենց երկրորդ կեսում հղիության արդեն ունենան հակամարմիններ, երբ որ դա ավելի շատ կարևոր է։ Եվ ավելի ոչ քիչ կարևոր խնդիր համարվում է COVID-ի հետ կապված վաղաժամ ծնտաբերությունները, հղիության վաղ ընդհատումները։ Դրանք կապված են եւ հիվանդության ընթացքի հետ, եւ բժշկական գործելակերպի, որտեղ ինչքան ավելի ծանր է ընթանում COVID-ը հղիի մոտ, այդքան ավելի հավանականությունը, որ հղիությունը չի հասնելու մինչև ժամկետը հասուն, այդքան ավելի շատ է եւ այս պարագայում մենք ունենում ենք երկակի խնդիր կապված վաղաժամ անհաստ նորածնի առողջական վիճակի հետ եւ խնդիր կապված COVID-ով վարակված կնոջից միգուցե եւ COVID տանող արդեն նորածնի ծնունդը, այո։ Եվ այս խմբում էլ բնականաբար մենք ունենք շատ ավելի բարձր մանկական հիվանդություն եւ մահացություն, քան ոչ COVID-ով հղիների մոտ։ Եվ չի լինի չասել, ինչքան էլ դա տհաճ է հիշելը, բայց մենք ունենք մայրական մահացության տոկոս բարձրացող կապված COVID-ի հետ։ Եվ քանի մահ է գրանցվել Հայաստանում։ Հայաստանում 20 թվականից մարտից մինչև 21 թվականը 5 մայրական մահ պայմանավորված COVID-ով։ Եվ մինչև այսօրս 21 թվականին 8 եւս մայրական մահեր։ Ինչ ախտանշաններով եւ բարդություններով է ընթանում հիվանդությունը հղիների մոտ։ Հղիների մոտ, ինչպես ամբողջ պոպուլյացիայում, մենք էլ ենք բաժանում հղիների մոտ COVID-ի ընթացքը 3 աստիճանի, թեթև, միջին եւ ծանր։ Հիմնական կանգատները նույնն են։ Թեթևին թողում ենք միայն այն դեպքերը, երբ որ կինը ընդհանրապես որևէ կանգատ չի արտահայտում, ուղղակի տեստավորվել է եւ դրական է։ Մնացած բոլոր դեպքերը կախված ջերմության բարձրացման աստիճանից, շնչառական խնդիրներից, արդեն միջին կամ ծանր աստիճանի COVID համարելու պարագայում մենք խնդիր ունենք հիմնականում այդ միջին եւ ծանր աստիճանի հիվանդության դեպքում, որպես կանոն թեթևը որևէ ձևով չի արտահայտվում եւ
չի էլ ազդում որևէ ձևով հղիության ընթացքի վրա, մինչդեռ ուղղակի ավելացնեմ, որ նաև ապացուցված է այսօր, որ թվում է թե այդքան մեծ կապ չունեցող ինֆեկցիոն պրոցեսի հետ հղիության հիպերտենզիաների պրեէկլամպսիա կոչված պաթոլոգիան մոտ 60%-ով ավելի հաճախ է հանդիպում կովիդով հղիների մոտ, քան առողջ հղիների մոտ առանց կովիդի։ Իհարկե արդեն մեխանիզմները մոտավորապես պարզ են, բայց նաև մեկ ևս ծանրացնող հանգամանք կովիդով հղիության ընթացքի համար։ Շատ ահեղ վտանգ իր մեջ պարունակող իրավիճակ է պրեէկլամպսիան, եւ այս դեպքում մենք ունենք դրա թվի կտրուկ բարձրացում։ Արդյոք հղիները կդասվում են կորոնավիրուսով վարակվելու ռիսկային խմբին։ Ուրեմն վարակելիության առումով նրանք նույնն են, ինչ ամբողջ սոցիումը, բայց ծանր ընթացքի, ծանրանալու ընթացքի առումով նրանք թիրախ են։ Ապացուցված է, որ հղիները ավելի ծանր են տանում կովիդը, այսինքն համեմատությունը այսպիսին է. նույն տարիքի հղի կանայք կովիդով եւ ոչ հղի, կովիդով կանայք ավելի շատ եւ ավելի հաճախ կարիք են ունենում ինտենսիվ խնամքի բաժանմունքներում, այսինքն ռեանիմացիաների բուժման, թթվածնային կախվածության, քան ոչ հղի նույն տարիքի խումբը։ Այսինքն այո, հղիությունը դա դասվում է ռիսկային խումբ։ Ինչպիսի բուժում է իրականացվում այս դեպքում հղիներին։ Բուժումը ընդհանրապես չի տարբերվում ոչ հղի կանանցից, եւ տղամարդկանցից էլ կասեի։ Այսօր ցավոք դեռ չկա այդ սպეციფიկ հագավիրուսային պրեպարատը, որը շատ մեծ տոկոսով ապացուցի իր էֆեկտիվությունը բուժման առումով։ Դրա համար բուժման մոդեցումները նույնն են։ Դրանք հորմոնային բուժումն է, դրանք թթվածնային բուժումն է, եւ նույնիսկ այն 2-3 պրեպարատը, որը ամբողջ աշխարհը այսօր օգտագործում է, որը որոշակի էֆեկտ ցուցաբերում է, այդ նույն պրեպարատները օգտագործում են հղիների մոտ, ինչքան էլ մտավախություններ կան, պրեպարատները դեռ շատ խոր ուսումնասիրված չեն, բայց երբ որ շերքի վրա է տրվում հնարավոր բարդությունը եւ տեղորայքի տրված վնասը, իհարկե առաջնությունը տալիս ենք տեղորայքը նշանակելուն, ես տեղորայքների անունները չեմ տա, մասնագետները այդ տեղորայքները գիտեն, բացատրում է հղիներին, որ պրեպարատը մինչև վերջ դեռ հղիների պրեպարատը հայտնի է, պրեպարատը միգուցե հին է, բայց հղիների մոտ այդ պրեպարատի օգտագործումը դեռ նոր է։ Դրա համար տվյալները չլինելու պատճառով հղիները տալիս են իրենց համաձայնությունը կամ հարազատները, որովհետեւ պրեպարատը օգտագործվի։ Իսկ հնարավոր է արդյոք բժշկական ցուցումով արհեստականորեն ընդհատվի հղիությունը հիվանդության ժամանակ։ Գլոբալ առումով այո, դա հնարավոր է ուղղակի որ դեպքերում կրտենք, որ ոչ թե կովիդի պատճառով է ընդհատվելու հղիությունը, այլ կովիդի բարդությունների պատճառով է ընդհատվելու, այսինքն կնոջ ծանր վիճակի նույն իմ ասած պրեէկլամպսիայի ծանր աստիճանների դեպքում, այսինքն ցուցումները գնալու են պտղի որոշակի ախտահարման պարագայում, դա հնարավոր է զուտ կովիդի պատճառով հղիությունը բնականաբար չի ընդհատվում։ Եվ փորձն էլ ցույց է տալիս, որ շատ մեծ բարելավում կնոջ առողջական վիճակի, նույնիսկ միջին ծանր դեպքերում ծննդալուծումը չի տալիս, այսինքն դա որպես կովիդի բուժման կամ կովիդը թեթևացնելու, ընթացքը թեթևացնելու միջոց գրեթե իմաստ չունի։ Եվ արդյոք հնարավոր է մորից կորոնավիրուսով վարակվի նորածինը։ Այդ շատ կարևոր եւ դժվար հարց եք տալիս, որովհետեւ մինչեւ այսօր ունեցած մեր տվյալներով ուղղակի կարճ ասեմ, գոյություն ունի այսպես ասած վերտիկալ վերընթաց փոխանցում, որը իր մեջ ներառում է հղիության ընթացքում տրանսպլացենտար այսպես կոչված ճանապարհը, ծնտաբերության ընթացքում, երբ որ պտուղը անցնում է ծնտաբերական ուղիներով եւ հետծննդյան վաղ շրջանի այդ կերակրման եւ առաջի կոնտակտի շրջանը, այդ մենք բոլորը միացնում ենք եւ ասում ենք վերտիկալ
փոխանցում։ Վերտիկալ փոխանցում կա, որովհետև ապացուցված են նորածինների մոտ եւ ՊՇՌ քիթկոգորտային այդ շրջանից անալիզներով եւ արյան մեջ նորից ՊՇՌ-ով հայտնաբերած վիրուսի անտիգենը, բայց դա շատ քիչ տոկոս է կազմում ըստ ներկայումս ունեցած տվյալների տրանսպլացենտար փոխանցումը, որովհետև հետազոտությունները ցույց են տալիս, որ զուտ պլացենտայի հյուսվածքում շատ եզակի դեպքերում, բացառիկ դեպքերում է հայտնաբերվում վիրուսը։ Այսինքն այն իր մեջ ներառում է նաև մայրական կաթը։ Միանշանակ մայրական կաթով փոխանցման ուղին այսօր հերկված չի, չնայած որ համարում է շատ քիչ հավանական։ Եվ ըստ ամեն դեպքում մոտ 2% նորածիններն են ծնվելու արդեն այսպես կոչված բնածին կովիդով։ Դա շատ փոքր թիվ է։ Մոտ 95% դեպքերում նորածինները բացարձակ որևէ խնդիր չեն ունենում։ Արդյոք կարելի է պատվաստվել COVID-19-ի դեմ հղիության ընթացքում։ Այո, պետք է պատվաստվել հղիության ընթացքում, համաճարակի պարագայում, երբ որ կյանք ցույց է տալիս, որ գրեթե հանդիպումը անխուսափելի է։ Ինչքան էլ բոլոր միջոցառումները կիրառելով, զգույշ լինելով, այս յուրաքանչյուր ալիքի ժամանակ տպավորություն է, որ ինչ-որ հերթականություն կա, այն մարդիկ, որոնք որ միգուցե իրենց արդեն որոշակիորեն պաշտպանված են զգում, որտեվ ասում են, այս տարի ու կես ավել բոլոր կողքերը հիվանդացան, իրենք չհիվանդացան, ինչ-որ մի պահ, ինչ-որ մի շտամ, ինչ-որ մի մուտացիա, երևի իրենց օրգանիզմին ավելի հարմար է լինում։ Այսօր կան պատվաստանյութերը եւ կա արդեն մեծ փորձ, աշխարհում կա այդ փորձը։ Պատվաստանյութերի օգտագործումը հղիության ժամանակ։ Ուղղակի հղիները պետք է պատվաստվելուց առաջ խորհրդակցեն իրենց մանկաբարձ գինեկոլոգների հետ։ Հագամարմինները, որոնք որ հայտնաբերվում են պատվաստումից հետո մայրական օրգանիզմում, այսօր ապացուցված է, որ հայտնաբերվում են պորտալարային արյան մեջ եւ ինչ նշանակում է նորածինը ծնվելուց արդեն ունի այսպես կոչված пассив իմունիտետ, пассив ինչի որտեղ արդեն պատրաստի հագամարմիններով եւ ինքը որոշակի ժամանակ, հատկապես այն ժամանակ, երբ որ իրենք շատերն են գալու տեսնելու նոր ծնված ժամանակ, ինքը պաշտպանված է լինելու կովիդից։ Դա ինձ թվում է շատ մեծ առավելություն է եւ այդ բաց թողել նման հնարավորությունը չարժի։ Իհարկե պատվաստվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մայրիկների հոգսը թեթևացնելու համար ստեղծվել են բազմաթիվ պարագաներ։ Դրանցից մեկը երեխային ավելի հեշտ գրկելու համար կենգուրուներն են։ Դիտենք տեսանյութը եւ հասկանանք, արդյոք արժե օգտագործել։ Երեխայի խնամքի գործընթացն ավելի հեշտ կազմակերպելու համար մայրիկները հաճախ նախապատվությունը տալիս են ժամանակակից մեթոդներին։ Օրինակ գրկելու փոխարեն օգտագործում են կենգուրու, սլինգ կամ երեխայի կրման պարկ։ Սակայն այս իրերի օգտագործման մեջ կարան որոշակի նրբություններ։ Առաջինը, որը խիստ կարևորվում է Ամերիկայի մանկաբույժների ասոցիացիայի կողմից եւ ամբողջ աշխարհում, դա անվտանգության կանոններն են։ Կրման այս բոլոր հարմարանքները ունեն հատուկ ամրակներ, որոնցով ամրանում է երեխան։ Խիստ ուշադրություն է տրվում այն հանգամանքին, որ այս ամրակները լինեն աշխատող, մայրիկը ամեն անգամ ուշադրություն դարձնի արդյոք բավարար կոճկեց կապեց այս սարքերը խուսափելու համար երեխայի վայր ընկնելուց կամ անհարմար դիրքերից։ Երեխային այս հարմարանքներով կրելու դեպքում պետք է հիշել, որ վնասող առարկաներից հեռու կանգնելը պարտադիր պայման է։ Մյուս կարևոր հարցը, որ հաճախ ծնողները տալիս են, արդյոք սա անվտանգ է երեխայի ողնաշարի համար։ Պետք է նշեմ, որ մինչև 4 ամսեկանը առհասարակ չի ողջունվում երեխաներին կրել այս միջոցով, քանի դեռ ձևավորված չէ մկանային համակարգը մեջքի որովայնի, սա կարող է լրացուցիչ ծանրաբեռնվածություն պատճառել եւ որոշակի ավելացնել ծանրաբեռնվածությունը հենց ողնաշարի վրա։ Չնայած որ տարբեր արտադրողներ իրենց ուղեցույցերում նշում են, որ նախատեսված է 0+ տարիքի համար, սակայն պետք է ամեն անգամ ուշադիր կարդալ արտադրողի ցուցումները, ինչպես կիրառել, որ դիրքում երեխային ինչպես ամրացնել, միայն այդպիսի պայմաններին հետևելով կարող եք ապահովված լինել, որ դա անվտանգ է երեխայի համար։ Այս հարմարանքները կրողի ողնաշարը չի վնասվում։ Սա ավելի հարմար տարբերակ է, քան երեխային գրկելը։ Կենգուրուներ, սլինգեր կամ պարկեր չի կարելի օգտագործել 12 կիլոգրամից բարձր երեխաների դեպքում։
Իմունիտետը օրգանիզմի պատասխան պաշտպանողական ռեակցիան է։ Ինչպես բարձրացնել իմուն համակարգը, մեզ կօգնի հասկանալ բժիշկ դիետոլոգ Լիդիա Այվազյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ է իմունիտետը։ Իմունիտետը բավականին բարդ մեխանիզմ է մեր օրգանիզմում գործող եւ այդ բառը, որ մեզ մոտ շատ տարածված է, եկեք բարձրացնենք իմուն համակարգը, այսօր պետք է հասկանանք, որ այդպես պետք չէ անել, որովհետեւ Իսկ արդյոք կարելի է դա անել։ Իհարկե տարբեր սիտուացիաներում մեր իմուն համակարգը բարձրանում է, բայց դա բավականին բարդ խնդիրների առաջ է մեզ կանգնեցնում։ Օրինակ, բոլորին հայտնի աուտոիմուն հիվանդությունները, Հայաստանում տարածված ամենահայտնին դա աուտոիմուն թիրոիդիտն է, վանաձև գեղձի խնդիրը, դա իմուն համակարգի բարձրացումն է, իրենից ներկայացնում։ Այսինքն մեր խոսակցականի մեջ, երբ որ մենք ասում ենք իմունիտետի բարձրացում, չենք մտածում, որ դա կարող է վատ անդրադարձ ունենալ, բայց հետ աուտոիմուն հիվանդությունները դրանք մեր օրգանիզմի իմուն համակարգի բարձր, սխալ, ագրեսիվ, ավելի իմունիտետի ուժեղ աշխատանքն է մեր սեփական օրգանների հանդեպ։ Եվ տարբեր օրգանների հանդեպ, երբ որ մենք ունենում ենք այդ ռեակցիան, դրանք կոչվում են հիվանդություններ, որոնք ընդհանուր կոչվում են աուտոիմուն հիվանդություններ։ Սա ասում եմ ոչ թե որ վախենանք մեր իմուն համակարգից, որ մենք հասկանանք, որ լավ հետևանքի չի բերելու բարձրացնելը, երևի թե մենք պետք է փոխենք այդ արտահայտությունը եւ ասենք կարգավորենք, իր բալանսավորենք, կարգավորենք, լավացնենք։ Այո, ինչպես կարելի է կարգավորել եւ բալանսավորել իմուն համակարգը։ Այո, իսկ մեր օրգանիզմի իմուն համակարգի բալանսավորման համար շատ կարևոր է սննդակարգը մեկ, եւ ինչքան շատ եւ բազմազան վիտամիններ է մեր օրգանիզմը ստանում եւ բոլոր հանքանյութերը, մակրոէլեմենտներն է ստանում, այսինքն ամեն ինչ որ մեր օրգանիզմին պետք է ամբողջ օրգանիզմի ճիշտ աշխատանքի համար, նաև կարևոր է մեր իմուն համակարգի ճիշտ աշխատանքի համար։ Դրա համար այստեղ շատ կարևոր է ոչ թե կենտրոնանալ որևիցե մեկ վիտամինի վրա, ոնց որ հաճախանում են։ Վիտամին C ամենակարևորն է, ձմռան ամիսներին։ Դա խմել, երեխային տալ, հենց ինչ որ երևույթներ կան մրցակցության եւ այլն։ C, D, այսպես շարունակ կարելի։ Իսկ այստեղ մենք հասկանում ենք, որ այնքան բարդ ու բազմա ֆունկցիոն աշխատանք է մեր իմունային համակարգի աշխատանքը, որ մեկ վիտամինը շատ մեծ պատասխանատվություն ենք այդ վիտամին C-ի վրա դնում, որ ասում ենք ինքը կկարողանա կարգավորել ու լավացնել մեր իմուն համակարգը։ Դրա համար եկեք մի քիչ այս ամեն ինչից ավելի խորը գնանք եւ հասկանանք նախ ինչից է բաղկացած մեր իմուն համակարգը։ Դրանք սպիտակուցային բջիջներ են, իմուն բջիջները սպիտակուցային բջիջներ են։ Այսինքն ամենաառաջինը ինչ որ պետք է բավարար իմուն համակարգ ունենալու համար դա սպիտակուցներն են, իսկ մենք մեր հաղորդումների ընթացքում մանրամասն քննարկել ենք ինչ տեսակ սպիտակուցներ ունենք, ինչ քանակությամբ պետք է ուտենք, հիշում ենք ափսեի մեթոդը, քանի անգամ պետք է ափսեի մեթոդ կիրառել օրվա ընթացքում եւ ինչ չափաբաժնով սպիտակուցային սնունդ կարող է այնտեղ լինել։ Շատ կարեւոր է երեխաների համար հիշել 5 խումբ մթերքների գաղափարը եւ փորձել հասկանալ օրվա ընթացքում երեխաները այս 5 խումբ մթերքները ստանում են թե ոչ։ Սպիտակուցներ, որը մենք հասկացանք շատ կարեւոր կատնամթերքներ, լոբազգիներ, հացահատիկներ, միրգ բանջարեղեն։ Այս 5 բաժին մթերքները երեխաները անընդհատ օրվա ընթացքում պետք է տարբեր համադրություններով ստանան։ Եվ շատ կարևոր է լինում է։ Այո, շատ լավ է, որ այդպես լինում է եւ շատ կարևոր է, որ հենց սպիտակուցներն ու երկաթը բավարար քանակությամբ լինեն, որովհետեւ սրանք էլի եմ ասում հիմքն են կարծես թե։ Մյուս կողմից մեր իմուն բջիջները զարգանում են ավշային հանգույցներում, իրենց գործունեությունը այնտեղ է տեղի ունենում եւ այնպես է ստացվել, որ մեր ավշային այդ կուտակումները, հանգույցների մոտավորապես 70%-ը գտնվում են մեր որովայնում աղիների շրջակայքում։ Եվ մենք էլի խոսել ենք միկրոբիոտայի մասին, աղիներում գտնվող բակտերիաների քանակի բազմազանության կարևորության մասին։ Այստեղ պետք է ասեմ, որ այս միկրոբիոտայի բավարար լավ աշխատանքը բերում է նրան, որ այդ ավշային հանգույցները լավ իմունային բջիջներ են արտադրում մեզ համար։ Այսինքն, այստեղ մենք հասկանում ենք, որ այն մթերքները, որոնք լավացնում էին մեր աղիների միկրոբիոտան, ավտոմատ լավացնում են նաև իմուն համակարգի աշխատանքը։ Եվ այստեղ հարց է ծագում մի բան, Լիդիա, իսկ ինչ անել, ինչ կարող են անել այն մարդիկ իմունային համակարգը բալանսավորելու համար, եթե նրանք մսակեր չեն։
Սպիտակուցներ կարող ենք մենք համալրել լոբազգիների միջոցով։ Բայց դա բավարար է իմունային համակարգը բալանսավորելու։ Եթե մենք ունենանք կենթանական ծագման այլ սպիտակուցի աղբյուր, օրինակ ձուն կամ կատնամթերքները, կատնաշորը, պանիրը, կաթը, բավարար կլինի, բայց եթե սրանք են սննդակարգից դուրս մնացել, այստեղ ավելի դժվար կլինի։ Կարող է հնարավոր է, որ պետք լինեն սպիտակուցի հավելումներ, այո, կամ բուսական սպիտակուցի ավելի խիտ տարբերակներ, ավելի հաբերի կամ այսպես ասած սուպերֆուդերի միջոցով, հա, այստեղ շատ ուշադիր պետք է լինենք, բայց սովորաբար լոբազգիներ, գումարած ձու եւ կատնամթերքներ բավարար է լինում, եթե օրվա ընթացքում ճիշտ չափաբաժիններով ստանանք, ոչ թե ուտենք շաբաթը մեկ անգամ լոբազգի, համարենք, որ մենք լոբազգիներ կերանք։ Այստեղ պետք է նշեմ, եթե մենք ուզում ենք մեր իմուն համակարգը լավ լինի, մենք պետք է ուշադրություն դարձնենք մեր աղիների միկրոբիոտային։ Դրանք բակտերիաներ են, իսկ հակաբիոտիկ պրեպարատները վնասում են նաև աղիների միկրոբիոտան։ Սա ինչ է նշանակում, եթե մենք անտեղին հակաբիոտիկ խմեցինք միայն վիրուսային, որևիցե երևույթների համար կամ ուղղակի մրսածության համար անտեղի հակաբիոտիկներ օգտագործեցինք, մենք մեր իմունային համակարգը վնասելու ենք։ Այսինքն ավելի ծանր ընթացք կարող է լինել դրանից հետո, եթե բարդություններ լինեն, որովհետև մենք արդեն մեր իմունիտետի ողնաշարը, այսպես ասած, կոտրել ենք։ Դրա համար եկեք այստեղ շատ ուշադիր լինենք, անտեղի առանց հստակ ցուցումների հակաբիոտիկներ չօգտագործենք, այո, երեխաներին նամանավանդ։ Այո, որտեղ այստեղ վնասում ենք մեր իմուն համակարգը։ Ինչպես նաև շատ կարևոր է, որ մենք հասկանանք, թե ինչերն են հստակ վնասում իմունային համակարգին։ Դա ծխելն է։ Իմունային բջիջների վրա վատ ազդեցություններ, ալկոհոլը, նստակյաց կյանքը, սրանք բոլորը ինչպես որ ամբողջ օրգանիզմի վրա վատ ազդեցություն ունեն, դա էլ մեր օրգանիզմի մի մաս է, բնականաբար իմուն համակարգի վրա եւս վատ ազդեցություն ունեն, այնպես որ ֆիզիկական լավ ակտիվությունը, ինչի է ֆիզիկական ակտիվությունը այդպես կարևոր։ Այստեղ շատ հեշտ է պատկերացնելը, իմունային բջիջները ավշային հանգույցներում են, իրենք այնտեղ մնացել են կարծես թե։ Երբ որ իրենք շարժվում են, երբ որ մեր շարժումները շատ է լինում եւ մեր արյունամատակարարումը, ավշային մատակարարումը ավելի շատ է լինում, մենք ինչքան շատ շարժվեցինք, այնքան ավելի կօգնենք մեր իմունային բջիջներին ավելի շատ տեղեր հասնել, հա? Դրա համար ինչքան ֆիզիկական ակտիվությունը շատ լինի, այնքան քնած, այսպես ասած, ինչ-որ միտեղ ընկած բջիջները կհասնեն այն տեղերում, որտեղ որ իրանք պետք են, այո, այն որտեղ որ կան հենց այդ վիրուսների կամ բակտերիաների հետ բախում եւ իրանք կտեսնեն նրանց, այսպես ասած, կոչնչացնեն։ Դրա համար ֆիզիկական ակտիվությունը շատ կարևոր է եւ հակառակը ծխելը նեղացնում է անոթները դեպի այն հատվածներ, որտեղ որ պետք է այդ բջիջները հասնեին, ավելի դժվարությամբ հասան կամ անոթների աթերոսկլերոզին է նպաստում թե նստակյաց կյանքը եւ թե ծխախոտը։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք այս process-ը մի փոքր պատկերացում կազմենք այս process-ի մասին եւ ավելի շատ հոգ տանենք մեր օրգանիզմի ընդհանուր օրգանիզմի համար, քան կոնկրետ ինչ-որ բաներ փորձենք այստեղից այնտեղից լսել եւ անել։ Այստեղ մենք հստակ ոչ մի օգուտ չենք ունենա։ Եվ մեր հեռուստադիտողներին կուզեմ հենց այսօրվանից կարող են փորձ անել տեսնել ու հասկանալու համար, արդյոք իրենց երեխաները կամ իրենք բավարար քանակությամբ վիտամիններ, միկրոէլեմենտներ ստանում են, որոնք բոլորը իրար հետ ավելի լավ ազդեցություն կունենան իմուն համակարգի վրա։ Ինչպես փորձել։ Օրինակ, սառցարանի վրա կպցնում ենք թուղթ եւ ամեն օր ամեն սննդընդունումից հետո գրում ենք քանի տեսակ մթերք կերավ երեխան կամ դուք եւ տեսնում ենք, եթե օրվա ընթացքում 15 տեսակ մթերք կերել եք դուք կամ ձեր երեխաները, ապուրի մեջի մթերքները հաշվում ենք։ Այո, դրա համար ինչքան բազմազան ապուր պատրաստենք, ինչքան աղցանը բազմազան մթերքներով լինի, այնքան ավելի շատ վիտամին, միկրոէլեմենտներ եւ հասկանում ենք բավարար քանակությամբ վիտամին, միկրոէլեմենտներ այս սեզոնին ստանում են թե չեն ստանում։ Եվ փոխենք այն արտահայտությունը, որը կոչվում է բարձրացնենք իմունիտետը, եկեք այսօրվանից կոչենք բալանսավորենք։ Բալանսավորենք, բարելավենք, օգնենք աշխատանքին, ինչու՞ չէ։ Շնորհակալություն Լիդիա։ Հաջողություն։
Հստակ ժամանակացույց, թե երբ պետք է քայլի երեխան, չկա։ Սակայն մենք ծնողներս երբեմն լինում ենք անհամբեր եւ փորձում ենք արագացնել երեխայի քայլելու գործընթացը օգտագործելով տարբեր քայլակներ։ Այսօրվա բժշկությունը ոչ միանշանակ է վերաբերվում քայլակներին եւ երբեմն բարձրաձայնում դրանց վնասակարությունների մասին։ Եվ այսպես թեմայի մասին առավել մանրամասն կզրուցենք մանկական օրթոպեդ Դավիթ Սեկոյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Որքան էլ չկա հստակ ժամանակացույց, այնուամենայնիվ երբ պետք է երեխան կարողանա ինքնուրույն քայլել։ Հստակ ժամանակացույց չկա, բայց կան ժամկետներ, որի ընթացքում երեխան պետք է սովորի ինքնուրույն քայլել։ Սովորաբար երեխան սկսում է քայլել 1 տարեկան հասակից ու ժամանակ ունի դա սովորելու մինչև տարի 6 ամսեկան կամ տարի 8 ամսեկան հասակը։ Եթե դրանից ուշ է սկսում քայլել, արդեն պետք է մտահոգվել եւ հասկանալ ինչու՞ն է պատճառը։ Արդեն իսկ մտածում ենք, որ կան խնդիրներ։ Կան խնդիրներ։ Ինչ են իրենցից ներկայացնում քայլակները եւ ինչ տեսակներ գոյություն ունեն։ Քայլակները ընդհանրապես օգտագործվում են ավելի շատ կենցաղում, որպես այդպիսին մեզ բոլորիս հայտնի քայլակները իրենք բժշկական ցուցում չունեն ու բժշկական նպատակ չունեն։ Շատ կարևոր է նշել, որ երեխաները քայլել սովորում են ոչ միայն մկաններն են ամրացնում եւ ոսկրերը պետք է պատրաստ լինեն քայլելուն, այլ նաեւ պետք է նյարդային համակարգը պատրաստ լինի սովորել քայլելուն։ Երեխան ինֆորմացիա է ստանում շրջակա միջավայրից եւ սովորում է կառավարել իր մարմինը, հավասարակշռությունը, սկզբից սովորում է նստել, հետո սովորում է բռնված կանգնել, մինչև 8 ամսական սկսում է նստել, 10-ից 12 ամսական հասակում սկսում է բռնվելով կանգնել։ Նա այդ փուլերը հերթով է անցնում։ Ըստ ձեզ, քայլակները օգնում են երեխային քայլել սովորել, թե դա ուղղակի մայրիկների հոգսը թեթևացնելու համար է, որովհետև միշտ չէ, որ կարողանում ես այդ տարիքում երեխային գրկել եւ ավելի ծանր է լինում։ Ավելի շուտ երկրորդը, դա մայրիկների հոգսը թեթևացնելու գործիք է։ Եթե երեխան խնդիր չունի, առողջ երեխա է, մենք փաստորեն 8-9 ամսական երեխային, դեռ չսովորած կանգնել չսովորած երեխային արհեստականորեն դնում ենք քայլակի մեջ եւ երեխան մեխանիկորեն ոտքերը շարժելով ուղղակի տեղափոխվում է, ինչպես ասեցի, երեխան պետք է սովորի շրջակա միջավայրին այդ հարմարվելու process-ը պետք է անցնի, իսկ երբ մենք դնում ենք քայլակի մեջ, հավասարակշռությունը պահելու կարիք չի ունենում, քաշը զգալու, ոտքերին կարիք չի ունենում, նա ուղղակի մեխանիկորեն շարժում է անում, ինչը չի կարող նպաստել նրան, որպեսզի երեխան ավելի շուտ սովորի քայլել։ Դրական ազդեցություն կա քայլակներից։ Ոչ։ Դրական ազդեցություն չկա։ Նույնիսկ եթե խոսում ենք առողջ երեխաների մասին, երբ երեխաները Չէ, մենք խոսում ենք առողջ երեխաների մասին, այո։ Փաստորեն մենք արհեստականորեն փորձում ենք արագացնել այդ երեխայի քայլելու, սովորելու process-ը։ Իսկ երբ երեխան ունի հենաշարժողական խնդիրներ, ինչպիսի քայլակներ եւ պարագաներ են այդ դեպքում օգտագործվում։ Այդ դեպքում արդեն օգտագործվում են հատուկ քայլակներ, շատ ենք տեսել արջևի քայլակները, երբ 4 ոտ ունի եւ օգնում է քաշը տեղափոխել, բայց ավելի հաճախ երեխաների մոտ օգտագործվում է այսպիսի հետին քայլակ է կոչվում, ինքը հատուկ կառուցվածք ունի, որը որ թույլ չի տալիս հետ գլորվել եւ հենարան է ծառայում երեխայի համար, ով որ ունի հենաշարժիչ համակարգի խնդիրներ տեղափոխվել։ Մենք այսօր ունենք նաեւ հյուր։ Ես առաջարկում եմ հրավիրել նրան մեր տաղավար եւ շարունակել զրույցը։ Եվ այսպես մեր հյուրերը արդեն իսկ տաղավարում են եւ մի քանի հարց մայրիկին։ Քանի ամսական է երեխան։ 10 ամսական։ Արդյոք օգտագործում եք քայլակներ տանը։ Այո, 6 ամսականից սկսած օգտագործում ենք։ Բժիշկ, ուշադիր լսեք, 6 ամսականից սկսած նրանք օգտագործում են այդ քայլակները։ Եկեք երեխային տեղավորենք քայլակի մեջ եւ տեսնենք եւ հարցնենք, թե որքան ժամանակ հնարավոր է երեխային թողնել քայլակի մեջ։ Ինչ հակացուցումներ կան։ Հակացուցումներ չկան, որտեղ սա բժշկական սարք չի, մենք ոչ ցուցում կարող ենք տալ, ոչ հակացուցում, միակ բանը, որ կուզենա ուշադրությունը գրավել, որ երեխան քայլակով շատ շարժուն է դառնում եւ ծնողի մոտ կարող է կեղծ ապահովության զգացողություն լինել, որ երեխան քայլակի մեջ է, ոչ մի բան չի պատահի, բայց երեխան շարժուն լինելով կարող է
հասանելի լինել վտանգավոր իրերին կամ եթե տանը կա աստիճաններ, կարող է այդ աստիճաններով ընկնել, դրա համար պետք է միակ ցուցումը կլինի, որ պետք է ստեղծել ապահով միջավայր երեխայի համար, նոր դնել քայլակի մեջ եւ Ես կարծում եմ առանց քայլակել հարկավոր է ստեղծել այդ միջավայրը երեխաների համար։ Բայց այստեղ այդ կեղծ ապահովության զգացողության պահը կարող է լինել, որովհետեւ Նաեւ այստեղ սեղանին դրված են կենգուրու եւ չգիտեմ ինչպես են կոչում այս սարքին, երբ կապում են երեխաներին եւ ավելի հեշտությամբ պահում են։ Նույն սարքը, որը կարող է ապահովել երեխայի անվտանգությունը, որպեսզի երեխան չընկնի, չվնասվի, բայց ամբողջ հարցը նրանում է, թե ինչքանով է դա հարմար ծնողին արդեն պահել եւ այլն։ Կա այդպիսի նաեւ միֆ, որ երեխաների ոտքերը ծռվում են, հա, քայլակների մեջ։ Կարծում եմ դուք էլ լսած կլինեք։ Հա, լսել եմ, բայց վախ կա։ Չեմ նկատել, որ դուք չեք նկատել, իսկ նման թեորիա կա։ Երեխաների ոտքերը ընդհանրապես զարգացման ընթացքում էլի փոփոխվում են։ Սկզբից երբ դեռ արգանդում են, ավելի հարմար է լինում, որպեսզի ոտքերը կլոր լինեն, օաձև լինեն եւ շատ լավ ծալվում են, այդպես մինչեւ 2 տարեկան հասակը երեխաների մոտ ոտքերը ուղղվում են, անկախ քայլակից, անկախ ամեն ինչից։ Դա միֆ է։ Երբ երեխան ավել քաշ ունի եւ սկսում է մի փոքր շուտ քայլել, քաշի տակ կարող է թեքությունը ու աձև դիրքը ավելի խորանալ, բայց դա վտանգավոր բան չի, աճի հետ ամբողջությամբ ուղղվում է։ Եվ քայլակների հետ կապ չունի։ Քայլակների հետ առանձնապես կապ չունի, որտեղ իրենք մեծ քաշ չեն կրում, հիմնական քաշը կրում է քայլակը։ Կարծում եմ արդեն իսկ պարզ է քայլակներ օգտագործել թե ոչ։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Ձեզ էլ։ Եթե 5 ամսական երեխային կանգնեցնենք, ապա նա ոտքերը կծալի, կատարելով վեր ու վար շարժումներ։ Տպավորություն է, որ նա արդեն պատրաստ է քայլելու եւ շատ ծնողներ այս հանգամանքը հաշվի առնելով սկսում են երեխաներին թևերի տակից պահելով քայլել սովորեցնել, որը սխալ է։ 5-րդ ամսում երեխայի ոտքերի վեր ու վար շարժումները ընդհանրապես վարժություններ են, որոնք օգնում են մարզել ոտքերի մկանները։ Առողջ եղեք, կհանդիպենք։